Ես դպրոց ես ոնց եմ կարոտել, այս ինձ ոնց եմ կարոտել, դպրոցը չեք պարը պատկերացնեք, ախ ինձ սիրին ապսկա է, սավը տանը, չեմ ասնում ոնց ես հանգստացել, մանգստացել, մեկա պտի ասես լավ, ես էլ եմ լավ, սենց դզվել եմ բացի մի փոքրիկ ֆիզիկական թերությունից. Մի ոպե, դուք տա ինձ ասասիք, այշնա դուք լսեցիք, նա ինձ անվանեց ֆիզիկական փոքրիկ թերություն. Թավը տանեմ, աղբեր ջան, դու իմ մատի հետ ինչ գործ ունես? Ինչ մատ? Այս մատիս, նոր, բիսկուտի դասարանի դրան արանքը մնաց, դրամարես ակոշումա, հոգրի ֆիզիկական թերություն, թի, արդեն ճան, ծավը տանեմ, ես մարդոտ ես ֆիզիկայի մարձտես խոսում չոքերը թուրանումա, թի, նա, արդեն ճան, դուք իմանաս, ես տարի քանի առաջի դասարանում ենք, պեց, վայի խորս, կաշվանք, նշանակում այս առավոտից միջև երկում պտի վազել. Դա նաև նշանակում է, որ իտե դուք վազեք, ժամանակ չեք ունենա դատարկ բաներ դուս տանու համար. Լսեք, պարոն Ղազարյան ջան, ես վազելուց ավելի արագ եմ խոսում, ես պրոֆեսիոնալ սպորտսմեն եմ և խոսող, պարզեց ես. Սպասելի մի լոպը խնդրում եմ։ Դու? Հա, ինձ թվում այս արդեն ճակատագիր է, գիտես, ես էլ որի օրդ անգամերը պատահաբար տեսնում ենք։ Քեզ թվում այս ընկան միամիտ ու ապուշ եմ, որ չեմ կարողանում պատահաբար հանդիպումը տարբերել հետևելուց, հա՞։ Հա, հետևում եմ, հետո։ Ասենք չէ, հետևում էիր, ու ինչ ես ուզում դու ինձանից։ Ուզում եմ, որ շփվենք։ Գոհեմ, չեմ ուզում։ Ինչի՞։ Դու ինձ ճանաչում ես, որ ասում ես գոհեմ։ Երեսը ցույց տվեցիր ու մեր քեֆն էլ լավ հարամեցիր, անշնորք։ Սպասելի, խնդրում եմ։ Լսի տղա, մյուս անգամ պատահաբար կլինի դու ինձ ճանապարհին չհայտնվես։ Դե չէ, ինչ կանես, երկու հարևներին կուղարկես, որ հարցերս լուծեն, հա՞։ Ուրեմն ինձ լսի, առհասարակ ես ինքս եմ իմ հարցերը լուծում, այդ մեկ, ու երկրորդ, հեռու մնա ինձանից էլ, իմ դասանի երեխեքից էլ, ու առհասարակ, կորչի, ոնց որ հայտնվել ես, նենց էլ գնա։ Գիտես ինձ, այսքան ժամանակ ես ինչ-որ մեկի ասելը ոչ մի բան չեմ անում։ Ու դրա համար էլ չգնահատեցիր Մարկությունը ու Պետրոսյանի շատ լավ շնորհակալություն հայտնեցիր։ Ես ձեր հետ Պետրոսյանին արդեն ասել եմ կներես, ու մի բան էլ, ես շատ քչերին եմ ասում կներես։ Կարող ես քո կներեսը ամուր-ամուր, հենց պինդ, քո մոտ պահել, մեր քեֆը հարամ անելուց հետո ընդհանրապես քո կներեսը պետք չի։ Հա լավ, դեմը բան է ստացվեց, ինչ ես դրել խորացել։ Գնա հա։ Տենց չոր։ Տենց չոր, որովհետև քեզ տեսնել չեմ ուզում։ Հաջողություն։ Հաջողություն։
Աստված, եմ Աստված ոնց օգնել, խնդրում եմ, ասա ոնց օգնեմ քեզ, սուսեմ օգնեմ քեզ, բայց չգիտեմ ոնց. Օգնես? Կարնե, ասա ուսում օգնեմ քեզ, խնդրում, ուսեմ ես վիճակից քեզ հանել, չգիտեմ ինչ հանել, ասա ինչ հանել, մի բան ասա դե, casual, it's cool with us, I don't wanna lead you on, no, the truth is I'm grown fond, yeah, everyone knows. Yup. Love is like in Hazar and come like it, but then check out Chica. Vom Duell Chassis reit an Aschen. Uschke Gas. Love, love, Janela. Վայ բարև ձեզ, բարև սիրուն աղջիկա եկեր, այս ոնց հոլոված է սիրուն աղջիկա, անջոտա ճիշտ եմ ասում, մեր ժայնությունը գնալով սիրուն աղմա։ Գիտեք դա նրանից է, որ դա ֆիզիկական երևույթ է, չէ, Արոն Ղազարյան։